Եկե խաչե զատ ուրիշ նշանց իծուտակ, չպիտի կարենակ հաչորի ձեր կյանքի մեջ, պիտի չափեք, ոչ թրթանոթը, ոչ ապոմական ռումբը, ոչ զենքը, ոչ մեկ ուժ այս աշխարի վրա չունի և չի գրնալու, որ մենա այն ուժը, որ Հիսուսի խաչը ինքն է։ Մենք միայն Հիսուսի խաչով կգրնանք հաղթել սատանային։ Եվ ամառ համար ընդհանրապես բոլորը դա խաչ կգրենք։ Բայց դա պետքան է խաչը որպես փրկության խորհրդանիշ գրելը, դա պետքան է խաչը որպես սատ գրելը։ Բայց նայած ինչու կգործածեք, զատի համար կգործածեք, թե իրավես կհավատաք, որ այդ խաչը ձեզի փրկություն մի դրվա։ Եթե կհավատաք, ուրեմն առաջին հերթին պիտի գիտնաք, որ ամուր գրնաք հաղթել, կհաղթեք ուրեմն։ Այդ խաչը խրնեցեք ձեր ձեռքը, ինչ ուզեք, գրնաք ուրեմն։ Փորձեցեք, ինչ դժվարություն ունիք, բռնեցեք այդ խաչը ձեր ձեռքը, սրդած աղոթեցեք և ասեք, որ այսօր նշանով պիտի հաղթենք մենք, նայեցեք, ձեր բոլոր դժվարությունները պիտի հարթվին, սարերը պիտի հալին, շղթաները պիտի գդրվին, բայց կարևորը հավատքով ունելն է անունը, ոչ թե թութագիվես, ինչպես եթե դու թութագիվես գաղութենք, խաչ կհանենք, հայրներ լսենք, այն մեզ արմարդիկ խաչ կգրեն, զարկի համար, ըսկուշ մի դա։